Հակոբյան Շիրակի մարզային Զավոստիկանության Շիրակի մարզային վարչության հերթապահ հյուրականջուր հանցագործության մասին փոքր թե մեծ հենց այստեղ է ահազանգը հնչում ու տրվում հանցագործության հետ կապված բոլոր բացահայտումների ու աշխատանքների մեկնարկը Ոստիկանության սիրտն է Մեր խոսքը կա ամեն ինչ սկսվի հերթապահ մասերից ոստիկանությունում բավարշե կարապես ամեն ինչ ոստիկանությունում կսկսվի հերթապահ մասերից ու կվերջանա այժմ հերթապահ մասով Ալբերտ Հակոբյանի նկատառումը ամենևին էլ գովաբանություն չէ։ Դա իրական է ու փաստում է վերջիններից գործի կարևորությունն ու հրատապությունը։ 2012 թվականին հերթապահ մասահազանգերը բավականին շատ են եղել։ Հանցագործությունների թվի աճ է գրանցվել, նշում են պատասխանատուները։ Տարեվերջը մոտենում է տարբեր բնակավարներում ամփոփում են տվյալներ, արվում եզրակացություններ։ Գործընթացն ընթանում է նաև ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում։ Վարչության պետ Կարեն Բաբակեղյանը ամփոփել է 2012 թվականին կատարված հանցագործությունները թիվն ու քանակը տարանջատել բացահայտվածն ու չբացահայտվածը 865 դեպք է գրանցված Շիրակի մարզում ամբողջ Շիրակի մարզում եւ չբացահայտված մենք ունենք ընդամենը 60 դեպք այսինքն 865 դեպքից մենք ունենք ընդամենը չբացահայտված 60 բայց այդ 60-ից մոտ 15 դեպքը ընթացքի մեջ է որ արդեն համարը բացվածի վիճակ է դա շատ լուրջ ցուցանիշ է Բացահայտման տոկոսը կազմում է 91%։ Ընթացիկ տարում տարբեր աստիճանի հանցագործություններ եղան սկսած փոքր խուլիգանություններից մինչև մեծ հանցանքներ։ Ավազակային հարձակումներ, սպանություններ ևս եղան, դիակներ այրվեցին, կրակոցներ տարբեր անձանց կողմից ևս հնչեցին։ Դրանց մի մասը եթե եղան զուտ հանրությանը վախեցնելու ու խիզախի անուն վաստակելու համար, ապա որոշներն էլ ուղղվեցին կոնկրետ անձանց ուղությամբ, դառնալով ճակատագրական վերջիններիս համար։ Եղածների մեջ ամենաաղմկահարույցը եղավ Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի դստեր ապագա նշանածի 27-ամյա Կարեն Եսայանի սպանությունը։ Գործ ուղարկվել է դատարան Կարեն Եսայանի սպանությունը։ Ուղարկվել է դատարան, մինչ այդ էլի ունեցել ենք սպանություններ տեղյակ եք դուք բացահայտվել է մեր կողմից։ 2012 թվականին հատկապես աչքի ընկավ գողության դեպքերի բազմազանությամբ։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչության պետ Կարեն Բաբակեղյանը նշում է. Շիրակի մարզում առավել շատ հանդիպող հանցատեսակը գողությունն է։ Առավել ցայտուն օրինակ է վերջերս իրականացված երկու բանկոմատների թալանը։ Կողոնն արգրավված է, մեղավորներն էլ համապատասխան վայրում սպասում են իրենց պատժին։ Վերջին մի 6 ամսվա մեջ մենք վնասազերծ տեսինք մի քանի խմբեր եւ բացահայտվեց շուրջ 56 դեպք բնակարանային գողության, բայց միևնույնն է, ասենք, դեպքերը շարունակվում են։ Եվ պետք է լինի մեծ քաղաք, հանրապետության երկրորդ մեծ քաղաքն է, դա էլ պետք է լինի, առանց դրա չի։ Դա էլ արդեն մեր հմտությունն է, որ մենք պետք է կարողանանք այնպես աշխատենք, կարողանանք օպերատիվ փակվածություն ունենանք, որ կանխենք, որովհետեւ առաջի հերթին Ոչ թե հանցագործության բացահայտումն է, կանխումն է։ Շիրակի մարզային ոստիկանությունը տարին ամփոփելով չի սահմանափակվի։ Զգոնությունն առավել կսրանա տարեվերջին։ Պաշտպանության նախարարի խիստ հրահանգը կա կապված ամանորյա տոների հետ, քանի որ հատկապես տոնական օրերին մտածված թե անմի օրինախախտումների թիվը մեծանում է։ Ուժեղացված սարրության ժամանակ մեր ուժերից օգտագործվում մոտ 30%-ը։ Ну իհարկե գաղտնիք չի բոլորի համար, որ նոր տարվա ժամը 12-ից հետո ժողովրդի գերակշիռ մասը նամանտ երիտասարդությունը բոլորը ձգտում են դեպի դուրս, փողոց։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար